Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հետաքրքիր է, եթե առարկություններ ունեիք երեկ ընդունված հայտարարության տեքստի հետ կապված, ինչու չմասնակցեցիք դրա քննարկմանը, քիչ առաջ ձեր գործընկերները պարոն Հովհաննիսյանը եւ Խանդանյանն ասում էին, որ դուք փախաք դրա քննարկումից, սա առաջին հարց, գայիք ներկայացնեիք ձեր առարկությունները, բմբլեիք փաստաթուղթը, ինչպես ընդունված է ասել, եւ նախորդ ուրբաթ օրը խորհրդարանում լսումներ էին վարչապետին անվստահություն հայտնելու օրակարգով, Հայաստան դաշինքը նույնպես մասնակցում էր, եկաք ելույթներով փոխանակվեցիք, ստորագրություններով նույնպես, բայց պրոցեսը կարծեք թե կանգ է առել, տեղից չի շարժվում։ Հիշեցնեմ, որ մայիս ամսին դեռ, երբ որ նորից էլի օրակարգ էր բերվել իմպիչմենթի հարցը, Ռոբերտ Քոչարյանը, ձեր խմբակցության փաստացի ղեկավարը, իր հարցազրույցներից մեկում անդրադառնալով իմպիչմենթի թեմային ասել էր, որ դա անիրատեսական գործընթաց է, քանի չկա փողոցային պրոցես, եւ ասել էր, որ խմբակցությունը նաեւ ենթադրաբար դուք չպետք է ֆոն եւ դեկորացիա դառնաք ինչ որ մարդկանց երազանքը իրականություն դարձնելու համար։ Այդ ժամանակ վարչապետացուն Էդմոն Մարուքյանն էր, նախկին դեսպան։ Հիմա Հանրապետական կուսակցությունը այլ թեկնածու է առաջադրել՝ Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյան։ Ուզում եմ ճշտել, պարոն Խաչատրյան, անցած ամիսների ընթացքում ինչ որ բան է փոխվել, որ Հայաստանը որոշել է միանալ անիրատեսական որակված այս գործընթացին, հաշտեք ՊՈՒ-ի ներկայացրած վարչապետացուի հետ։ Շնորհակալություն։ Նախ շատ շնորհակալություն ՔՊ-ի ներկայացված փաստաթուղթը հավի հետ համեմատելու համար, որովհետև հավն են բմբլում։ Դուք ինքներդ այդ փաստաթուղթը համեմատեցիք հավի հետ, հետևաբար հաջորդի Դա ձեր համեմատությունն է, պարոն Խաչատրյան, մի բմբլում են հավին, սագին, բադին, փոխաբերական իմաստով, այո, այլաբանորեն, ես հավի հետ չհամեմատեցի։ Քանի որ համեմատեցիք հավի հետ, միգուցե իմաստ չունի դրան անդրադառնալ, բայց շուտ որ ասեիք, մենք նաև մեր հայտարարությունը չէինք տարածի, բացատրելով, թե ինչու չենք մասնակցում։ Կարծում եմ դա բավարար է։ Ի դեպ, երբ ես դուրս էի գալի ազգային ժողովից, համարյա միաժամանակ դուրս էր գալի նաև Ալեն Սիմոնյանը։ Օրինակ, ինչու Ալեն Սիմոնյանը որոշեց չմասնակցի, թող ինքն էլ մասնակցեր եւ իր կարծիքը հայտներ։ Այն ինչի մասին այդ փաստաթուղթն էր, մենք անդրադարձել ենք ուրեմն եռօրյայի ընթացքում, թե հարց ու պատասխանի ժամանակ, թե 10 րոպեանոց ելույթների, ինչ նպատակ է այդ ամեն ինչ հետապնդում, այն ինչ ներկայացված է ժողովրդին խաղաղության հետ բացարձակապես որևէ աղերս չունի։ Դրա պես Փաշինյանը ինչ է ասում։ Ասում էր, ժողովուրդը ընտրել է, ժողովուրդն ընտրել է ինձ, հետևաբար իմ հետ խոսելը նշան, իմ դեմ խոսելը նշանակում է խոսել ժողովրդի դեմ, հիմա էլ ասում է, այս թղթի հետ խոսել նշանակում է խոսել խաղաղության դեմ։ Ոչ, մենք խաղաղության կողմ ենք եւ դրա համար էլ դեմ ենք այս փաստաթղթին, որովհետեւ դա չի բերում որևէ, մեզ չի մոտեցնում խաղաղությանը։ Ձեր երկրորդ հարցի հետ կապված մեր մոտեցումը իմպիչմենթին նույնն է, չի փոխվել, ասել ենք, որ այո, կա 28 ստորագրություն, 28 ստորագրությունը պատրաստ ենք տրամադրել, գործընթացը լինի, տեսնենք ինչ ենք անում։ Շնորհակալություն։